Անկախ ամենից արմատներին վերադառնալը դա քեզ հնարավորություն է տալիս ապրել այն ամեն ինչ, ինչ որ դու պետք է ապրես։ Հայաստանը եզակի տեղերից է այս աշխարհում, որը քեզ ստիպում է բացահայտել քո մասին ամեն ինչը՝ իր վախերով, իր անհանգստություններով, իր լավ կողմերով, վատ կողմերով։ Ծնողներիս աշխատանքի շնորհիվ, որ հայտնվել եմ Ֆրանսիայում, այնտեղ ապրել եմ մոտավորապես 10 տարի, 10 տարի ապրելուց հետո մոտավորապես 18 տարեկանում հասկացա, որ ես շատ կարևոր փուլ եմ, այսինքն կամ վերադառնում ենք, կամ հավանականա, որ նույնիսկ չվերադառնալ, որովհետև երբ որ սկսում ես կառուցել քո կյանքը, աշխատանքը, ուսումը, իհարկե այդ մի քիչ ռադիկալ մտածելակերպեր, բայց այդ վախը կար ու որոշեցինք ես ու եղբայրս միասին վերադառնալ Հայաստան ու այստեղ շարունակել ուսումը, այստեղ շարունակել կյանքը, այստեղ ապրել։ Ամենակարևորը, որ շատ հաճախ էլի բոլորս էլ լսում ենք այդ արտահայտությունները, որ բան չկա անելու, որ փոքր երկիր է, փոքր հնարավորություններով, սահմանափակ եւ այլն եւ այլն, բայց իրականում, որ նայում ենք շուրջը, ճիշտ հակառակն է։ Ու սկսեցինք Հայաստանում ֆրանսերեն թատրոն բեմադրել 2014-ին, հետո 2017-ին, ու այդ խառնորդն ենք ստեղծում։ Միևնույն ժամանակ ինձ դիմեցին, որ ՏՏ ոլորտում սկսեմ աշխատել, ու շատ արագ սկսեցի սովորել ու սկսեցի նորից կիրառել այն, ինչ որ մենք ամենաշատն ենք սիրում, այսինքն ստեղծագործությունը։ 5 տարվա կտրվածքով բազմաթիվ ծրագրեր իրականացրեցինք, ստեղծեցինք ավելի կոնկրետ 3 կազմակերպություն ստեղծեցինք, աշխատակազմ հավաքեցինք ու սկսեցինք Ֆրանսիայի, Հայաստանի հետ միասին աշխատել։ Եթե ինձ հարցնում եք, ես որտեղից, որ ոլորտից, որ ոնց ասեմ, ինչն է իմ background-ը, ես չեմ կարող ասել, ես կարող եմ ասել, որ ես ստեղ եմ, որպեսի ստեղծենք ու միասին առաջարկենք։ Ամենամեծ առավելությունը, իսկապես ամենամեծը, ու դա լինի Հայաստանում, դա լինի Հայաստանից դուրս, իրականում կապ չունի, դա մարդիկ են։ Մարդիկ, ովքեր որոշում են հավատալ, որոշում են հավաքվել և նվիրվել մի գաղափարի շուրջ, որ այստեղ նաև ավելի հեշտացված է, որ այստեղ կարելի է բավականին արագ գտնել համապատասխան մարդկանց, բավականին արագ իրականացնել ծրագիր, գրանցել կազմակերպություն և վարել աշխատանքը ճկուն, բայց արդյունավետ միջոցներով։ Ես այնտեղ եմ, որտեղ ես ինձ լավ եմ զգում, ու այնտեղ եմ, որտեղ ես սիրում եմ, իսկապես։ Իսկ ես Հայաստանը սիրում եմ, ու հետ ինձ չի սահմանափակում ճանապարհորդելուց, աշխատելուց, բացահայտելուց նոր միջավայրեր, բայց ես ստեղ լավ եմ։ Մենակ մի բան է պահանջվում բոլորից, որ ամեն մեկ իր գործը անի, ու ես կարծում եմ, որ դա ամենակարևորն է ու դա պարբերաբար մոռացվում է։ Այնպես որ ավելի ինքան Հայաստան վերադառնալը, բոլորս անենք այն, ինչ որ մեզնից գալիս է։